ֆուտբոլի միջազգային օրը դեկտեմբերի 10-ին Ուրարտուն ուշագիր կնքեց Հայաստանի ֆիզիկական կուլտուրա և սպորտի պետական ինստիտուտի հետ։ Այս համագործակցությունն իրենից ենթադրում է ուսանողների դասախոսական և մարշական անձնակազմի վերապատրաստում, գիտելիքների փոխանակում։ Առաջինը որպես փորձի փոխանակում նույն բնագարում գտնվող երկու կազմակերպություններ պետք է փորձով փոխանակվեն, հնարավոր ուսանողները, ովքեր հրավարձունքներ գրանցեն, հնարավոր է մեզ մոտ պրակտիկա անցած մասով ներգրավեն աշխատանքներին, քանի որ մենք էլ որպես ֆուտբոլային ակումբ ունենք կադրերի պակաս ու առասարակ հայկական ֆուտբոլն ունի կադրերի պակաս, որակյալ կադրերի պակաս։ Ուշագիրը ստորագրեցին Ուրարտու ֆուտբոլային ակումբի գլխավոր տնօրեն Հրաչ Աղաբեկյանը և Հայաստանի ֆիզիկական կուլտուրա և սպորտի պետական ինստիտուտի ռեկտոր Դավիթ Խիթարյանը։ Ակումբների հետ հուշագիր կնքելու առումով կարծում եմ, որ այսօրվա մեր միջոցառումը աննախադեպ էր, որովհետև բուհը ուներ հուշագիր կնքած գերատեսչությունների հետ, մարզպետարանների հետ, բայց որպես ֆուտբոլային ակումբ կամ որպես ակումբ սա առաջինն էր։ Ես կարևորում եմ այս համագործակցությունը, որովհետև շատ ժամանակ լինում է, որ գլոբալ առումով մեծ գերատեսչության հետ կնքվում է հուշագրեր, որի արդյունքում չի կատարվում գործողություններ, իսկ ստեղ արդեն կոնկրետ լոկալ կազմակերպությունների հետ տվյալ դեպքում Ուրարտու մարզական ակումբի հետ կարծում եմ, որ մեր հուշագիրը բավականին արդյունավետ կլինի, որովհետև ընդհանուր մոտեցումներ և շահագրգիր ոլորտներ շատ ունենք։ Ինստիտուտի ֆուտբոլի ամբիոնի շենքում հենց նախաշեմին բացվեց նաև Ուրարտու ֆուտբոլային ակումբի անկյունը, որտեղ մանրամասն ինֆորմացիա ներկայացված ինչպես ակումբի, այնպես էլ ուսանողների հետ տարվող աշխատանքների ու ծրագրերի մասին։ Հուշագրի կնքումը սկիզբն է մեր համագործակցության, մենք պետք է նաև էլի նույն ֆորմատով հանդիպենք մեզ մոտ, որպեսզի ընդհանուր բաժիններն աշխատեն իրար հետ ու հասկանանք, թե որ ոլորտում կա բացեր, որպեսզի այդ բացերը լրացնենք։ Ինչ վերաբերում է մեր ուսանողությանը, բնականաբար կարծում եմ այս հանգամանքը բավականին ոգևորիչ կլինի և մենք պատրաստվում ենք հետագայում մարշական պրակտիկաները կազմակերպել հենց Ուրարտու ակումբում և ոչ միայն մարշական պրակտիկաները կազմակերպել, այլ նաև ավարտական աշխատանքների պաշտպանության ժամանակ վերհանել այն խնդիրները, որոնք որ մտահոգում են Ուրարտու մարզական ակումբում, մասնավորապես պատանիների, դեռահասների ֆիզիկական պատրաստությանը, մասնագիտական որոշակի կարողությունների և նաև ինչու՞ չէ, մեր պրոֆեսորը դասախոսական անձնակազմն է պատրաստ անցկացնել հետազոտություններ, որի արդյունքում արդեն թե մեր ուսանողները, թե շրջանավարտները, թե մեր պրոֆեսորը դասախոսական անձնակազմը կտան պատրաստի լուծումներ ակումբին և բնականաբար, եթե այդ լուծումները օգտակար կլինեն ակումբին և կբարձրացնեն նրանց արդյունքները, միանշանակ մենք կհասկանանք, որ այն համագործակցությունը և հուշագիրը, որ այսօր մենք կնքել ենք, դա չմնաց թղթի վրա և իր արդյունքը տվեց։